Այդ քրոջդ վրա չկարողացար, հիմա ամբողջ բարկությունը դին վրա պիտի բանեցնես։ Հետ ասում էր, մենակ թույլ տղամարդն ա ունակ կնոջ վրա ձեռք բարձրացնելու։ Չկպնես ինձ, հասկացար։ Վախենում ես, հա։ Ինձ ձեռք չտաց, ես հղի եմ։ Հղի էի։ Մի գոռա վրեց, ես քո կինը չեմ։ Գնա կնոջդ վրա գոռա։ Քուրդ կամուսնանա, երեխան կծնվի, օրինչ լավ կլինի։